Լեռնեցիներն իրենց բարեկապարեն արդեն նոր հասցեում արձանախումբը մայրաքաղաքի Պարոնյան 40 հասցեից տեղափոխվելու է Մերգելյան այգի, որտեղ այս պահին շինարարական աշխատանքներ են ընթանում։ Տեղափոխման առաջարկը քաղաքային իշխանությանը նախ հուշարձանի քանդակագործ Տիգրան Արզումանյանն էր արել։ Դրանից հետո քաղաքապետարանը նախագիծ էր մշակել և ուղարկել կառավարություն, որն էլ իր հերթին հաստատել է այն։ Ներկայումս քանդակը համահունչ չէ այն պատմական և շրջակա քաղաքաշինական միջավայրին, որտեղ այն տեղադրվել է ի սկզբանե։ Ավելին, այն հատվածում, որտեղ այժմ տեղադրված է քանդակը, նախատեսվում են նոր կառուցապատման աշխատանքներ, որոնք անհնար է իրականացնել առանց հուշարձանի նյութական պահպանությունը վտանգելու։ Ստեղծված իրավիճակում հուշարձանի նյութական պահպանությունը հրամայաբար պահանջում է այն տեղափոխել այլ հանրության համար առավել տեսանելի հուշարձանի պահպանության և անխափանության տեսանկյունից առավել բարենպաստ վայր։ Լեռնեցիների պարը հուշարձանը Պարոնյան 40 հասցեում տեղադրվել էր հաշվի առնելով 1980-ական թվականներին կառուցված հյուրանոցի տեսքը և անունը։ Մինչև մեր օրեր հասնելը լեռնեցիների կյանքն այնքան էլ հեշտ չի եղել։ Սրանք արխիվային կադրեր են 2013 թվականից, երբ արձանը թալանվել է, շանգամ քրեական գործ էր հարուցվել։ Լեռնեցիներին տեղափոխելու հարցն առաջին անգամ չէ, որ որոշված է կամ օրակարգային։ 2012-ին էլ Երևանի քաղաքապետարանում քննարկվել, սակայն որոշվել էր, որ այն համահունչ է տվյալ տարածքին և ոչ թե հուշարձանը պետք է տեղափոխել, այլ միջավայր է հարմարեցնել դրան։ Հուշարձանագետ Արգամ Այվազյանի դիտարկմամբ լեռնեցիների պարը տեղափոխումից դժվար թե վնասվի, շատ հին չէ, բայց հուշարձան տեղափոխելն էլ առհասարակ ճիշտ չէ։ Տեղի խնդիրն է, թե շրջապատան մարդիկ ինչպես են աչքը սովորել է ժարդանը տեղ տեսնել, և մեկը տեղափոխում ենք մեկ ուրիշ տեղ, հետո ուրիշ տեղ։ Նորմալ չէ, պետք է նախորդ ծանրակշիռորեն մտածել, որտեղ ինչ պետք է տեղադրել և տեղադրել, և ոչ թե տարիներ հետո չգիտեմ մեկի առաջարկով կամ շրջանները քսել տեղափոխել տարբեր տեղեր։ Արգամ Այվազյանը նաև ընդգծում է, եթե մերձակա տարածքի վերակառուցման արդյունքում լեռնեցիների պարը հուշարձանը հայտնվելու էր պարը սպից ներս, այսինքն հանրության տեսադաշտից դուրս, ինչպես նշված է կառավարության որոշման նախագծի հիմնավորման մեջ, ինչու էր Երևանի քաղաքապետարանը կառուցապատման նման ծրագիր հաստատում, ի վերջո այն որպես տեղական նշանակության հուշարձան ընդգրկված է մայրաքաղաքի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցուցակում։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։